Baron Nahaka şat garevor badasxanner dvav yep bolor mda hakpotyanern hamar mer lav kahapaner haytnets mezi yev vstahink vor arten vstahink iper Hayastani Hanabedutyan Nahaka yev ir koordinatyan yev bolor işxanutyunern koordinatyan vstahink pats gardzem te aysorvan ays hamajoroven hedo aveli vstahutyun yerele որովհետև բարոն նախակա բոլոր հարցումներուն պատասխանները դվավ եւ շեշտեց բոլոր հարցերը, որբեսի կարեւոր հարցեր են անշուշտ, ինչպես գիտեք, որ Հայաստան եւ Թուրքիա հարաբերությունները, Ղարաբաղի, Արցախի հարցը, ցեղասպանության ճանաչման եւ սահմանների եւ բոլոր հարցերն ամեն շատ լուրջ եւ կարեւոր պատասխաններ դվավ եւ մենք ամրապնդվեց այս գործընթացի հանդեպ ձեր վստահությունը։ Արդեն մենք վստահ էինք, որովհետև մեզ համար գիտեք ամենեն կարևորը հանրապետության կոյությունը և էությունն է, և պետությունը անշուշտ մեզ համար շատ կարևոր է, բոլոր հայերից համար, բոլոր սփյուռքի և Հայաստանի, մեր հայ ազգին համար, բայց այսօրվան այս համաժողովին ադեն շատ կարևոր և լուրջ պատասխաններ եղան և դրվեցան բարոն նախագահային կողմից։ Հաբա անշուշտ շատ որևէ պետք է աջակցենք, որևէ մեր հարցեր եւ ծրակինները բոլորին համար նույն ծրակիններ են, եթե Հայաստան հայրենիքը աբրող մարտոց եւ սպյուրքի մեջ աբրոնյուն համար մեր բոլոր ծրակինները նույն կարևոր լուրջ ծրակիններն են, գարձեմ թե այսօրվան այս պատասխանները եւ երույթը եւ բոլոր ասենք կնարգումները եղան, որ լուրջ կերպով գնանք նորեն շարունակել աշխատել, եւ մենք գնանք պանին հետ Հայաստանի իշխանությունների եւ նախագահային հետ միասին մնանք։